շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես այս հարցի վերաբերյալ մի քիչ ռադիկալ կարծիք եմ հայտնել, որ եթե մեր երկիրը շարունակում է մնալ խորհրդարանական կառավարման երկիր, ես կուզենայի այս փաստաթղթում առաջարկում կարդալ առաջին հերթին այն օբյեկտիվ հիմնավորումները, թե ինչի համար է մեզ անհրաժեշտ նախագահի ինստիտուտը։ Մենք ունենք 4 եւ ավել տարիների փորձ, ունեցել ենք նախագահի ինստիտուտ, ունեցել ենք 2 նախագահ, նախագահը կատարել է բազմաթիվ այցեր պետական բյուջեից, վճարվել են այդ այցերը, 150 հոգուց բաղկացած աշխատակազմ ունի։ Ես կուզենայի այստեղ վերլուծած լինեիք անհրաժեշտության քաղաքական գնահատականը, գործառութային գնահատականները, այդ ամեն ինչը մեզ ինչ է տվել մեր երկրին, մեր քաղաքական հասարակությանը, քաղաքական ինստիտուտներին, որևէ դրական քաղաքական էֆեկտներ, ներդրումներ, տնտեսական զարգացման ուղղված որևէ դրական բան այստեղ կարդայինք, նոր հասկանայինք, թե արդյոք պետք են այդ լիազորությունները շատացնել, թե չէ։ Սա նախաբան, հարցս հետևյալն է, ինչու չկա այդ վերլուծությունը, եւ երկրորդը, ենթադրենք այս առաջարկը ընդունվեց, ինչպես պետք է գրենք սահմանադրության մեջ նախագահի ձևավորման ինստիտուտը կամ համընդհանուր հանրաքվե կամ ինչ-որ հանձնաժողով, ես կարծում եմ, որ պետք է լինեն հստակ առաջարկներ։ Այ, դուք առաջարկում եք տանք այս լիազորությունը, այն լիազորությունները, որոնք այս կառավարման համակարգի համար ցանկացած նշված լիազորությունները բերելու են նոր քաղաքական խնդիրների, նոր քաղաքական ճգնաժամերի, եւ ես նորից օրինակ բերենք, մեկ անգամ մենք ունեցել ենք նման հետաքրքիր փորձ, որը պետք է լինի մեր ցանկացած քննարկման, ավարտում եմ, ելակետային տվյալը, գլխավոր շտաբի հետ կապված խնդիրը, նախագան հենց միջամտեց, ճգնաժամը խորացավ։ Հիմա այս կառավարման համակարգում, եւ պարոն Քոչարյանն էլ ճիշտ ասեց, իշխանության թեվ չհանդիսանալով նախագահը, մենք այդ լիազորությունները տալով ամբողջ կառավարման համակարգը դնում ենք քաղաքական ռիսկերի տակ ամեն օր։ Ես կուզենայի այստեղ պարզաբանեք, ինչի չկան այդ հիմնավորումները։